Շարունակվում են ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախընտրական հանդիպումները։ Հերթական կանգառը օլիմպիական հերթափոխի մարզաձևերի մարզադպրոցում է, այս կառույցը մշտապես Կարապետյանների ընտանիքի ուշադրության կենտրոնում է։ Այսուհետև այդպես է լինելու, վստահեցնում է Կարապետյանը։ Մարզիկների հարկի տակ հավասարը հավասարի պես, առանց ավելորդությունների, խնդիրների մասին բաց տեքստով, խոստումներից խուսափելով, բայց հեռանկարները քննարկելու պատրաստակամությամբ Կարապետյանը մարզիկների շարքերում նստեց ու խոսեց։ Տնտեսությունից մինչև մարզաշխարհ, մարտահրավերներ ու ակնկալիքներ քննարկման հարթակում էին։ Պետությանը նոր շնչառություն է հարկավոր Կարապետյանը նախ տնտեսության զարգացման առումով իր տեսլականն է ներկայացնում։ Այդ քարացած վիճակը պետք է քանդենք, որ շնչի պետությունը, թե չէ ամենը քաթոդները ինչ որ բաների վրա կանգնի։ Մեկ երեխա մի քիչ խելացիա չկա դուրս գալ, որ բանը մրցածային դաշտ ստիպված լքում է երկրի։ Դրումա օդար ապելու իրապահ և շատ դեպքերում այդ երեխաները դրսում լավել կրատում, այսինքն հաջողություններ ունենում։ Ինչու չեն ստեղծում այդ պայմանները, որպեսզի այդ հաջողությունը լինի, պայքարը լինի նրանք, ովքեր ես ձև են մտածում, և նրանք, ովքեր ուզում են պահպանել, որովհետև ձեռնատուրը իրանց միդամուկները շատ լավ։ Կարևորելով օլիմպիական հերթափոխի մարզաձևերի մարզադպրոցի գործունեությունը, Կարապետյանը նշեց, որ ի տարբերություն այլ երկրների Հայաստանում սպորտը բիզնես հարթակում չէ, սա անշուշտ իրենից ենթադրում է շարժիչ ուժի բացակայություն։ Ըստ Կարապետյանի, այս իրավիճակը ևս ենթակա է փոփոխության։ Ընդհանրապես սպորտը բիզնես է ամբողջ աշխարհում, ծավալի մեր նման թույլ երկրներում դա ամենասիրողական մակարդակի է, թեկուզ պրոֆեսիոնալ, բայց մարդկանց էմոցիայի վրա է կառուցված, ոչ թե նաև շահերի, իսկ շատ կարևոր է, որ նաև շահերի վրա կառուցված լինի, որպեսզի մարդկանց ձգտումը ավելի լինի, այլապես մարդը մտածումը լավ հասած է հետո։ Ես ձեզանից մեկն եմ, ես ձեր ընկերն եմ, համագործակցությունը շարունակելու ենք հանուն նոր վերելքների, վստահեցնում է պատգամավորը։ Հաջորդիվ մարզադպրոցի ամենավաստակավորը Կարապետյանի սաների հաջողությունների մասին է պատմում։ Կրկնապատկել, եռապատկել, մեկ խոսքով առաջ, ավելացնում է Կարապետյանը։ Մաղարքան ուղանից Մարկոսյան նհերը երկրորդ մեկը փորձենք ապարման միասին աշխատել, որ երիտասարդները ճանապարհում են, և մեր պատիվը բարձրացավ են, և մեր դրոշը այլ երկրներում բարձրացավ։ Հետո ամենակարևորը, Կարեն Կարապետյանը խոստում չի տալիս, պարզապես տեղեկացնում է, բարեկամի պես, բայց մարզիչի հոգեբանությամբ և Հայաստանի դրոշը ամենավերին հարթակում ծածանված տեսնելու ակնկալիքով, ով առաջին տեղը գրավեց, իր հետ է գործ ունենալու, ինչպես ուզում եք հասկացեք, ասում է։ Ով առաջի է վերցնելու, իր հետ գործ ունենալու։ Կարապետյանին ծափահարեցին ու ճանապարհեցին հաջորդ հանդիպմանը, օրն առանց երիտասարդների չէր անցնելու, իր երեխաների հետ հանդիպի, թե երիտասարդների գրեթե նույնն է, ասում է Կարապետյանը, երկու դեպքում էլ արժեքավոր խորհուրդներ ունի տալու, և որ կարևոր է սովորեցնելու, որպեսի վաղը երիտասարդներին հատուկ ակտիվությունը համեմված լինի փորձով ու գիտելիքով։ Այստեղ էլ օրակարգի առաջին հարցը տնտեսության զարգացումն է։ Այս իմաստով Կարեն Կարապետյանը նոր ձևավորված կառավարությունը ղեկավարի գլխավորության իրեն համախոհ է համարում, գիտի դրական փոփոխությունները անխուսափելի են։ Մեխը պետք է խփել այնտեղ, որտեղ գումարները վերարտադրվում են և մասնահանգում են բյուջե, այլ ոչ թե պարտ ենք վերցնում, ուտում ենք, որ սերունդների վրա թողենք այդ պարտը, որ տարիների ընթացքում փակի։ Լուրջ անելիքներ ունենք և այս ուղղությամբ ես կառավարությանը համախոհ եմ ինձ համարում և բարեկամ և ընկեր, և իմ համեստ հնարավորություններով և իմ պոտենցիալով կփորձեմ օգտակար լինել։ Կլինեն խանգարողներ անպայման, բայց մենք չպետք է վախենանք։ Շփվելով ձեզ հետ ավելի մոտիկից, ես հասկացա, որ չեք զբաղված դեմագոգիայով, ոնց որ շատ քաղաքական գործիչներ, այլ մեզնից մեկն է ուղղակի, որ փորձում է մտածել ժողովրդի մասին։ Չէ կարես քանի չասել, շնորհակալ։ Այս հանդիպումից մենք ավելի տպավորվեցինք, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ միշտ մեր երիտասարդների թերթի դուրս եք։Մշամարդի և Բրնցկամարդի խմբակների աշխատավարձը, նրանց հետ կազմված բոլոր ծախսերը հոգում է Տաշիր հիմնադրամը։
դուք եք վաղվա մեր շարժիչ ուժը լինելու, որպես երիտասարդներ և կուզենայի են, և ձեր մեջ կլինեն շատ արժանի մարդիկ, որոնք կփոխարինեն, և դուք պետք լինեք ավելի ուժեղ, քան թե մենք։ Պարոն Կարեն Կարապետյանին, ամեն այս 3 տարի որ աջակցում ամուրցուներին, պայքարելու են լրակյաց չկար կարող են։ Ձեր նման սաղա է։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։